88-ի երկրաշարժի 30-ամյա տարելիցին ընդառաջ Գյումրիում մեկնարկում է վերածնված Իմ Գյումրի խորագրով համերգաշարը։ Մինչև տարեվերջ Գյումրին կշնչի դասական երաժշտությամբ և քաղաքի տարբեր դահլիճներում իրենց կատարումներով հանդես կգան հետաղետյա սերնդի ներկայացուցիչները։ Այսինքն, որոնք չեն տեսել երկրաշարժը և իրենք իրենց ամբողջ ավյունը, էներգիան, դրական այդ ամբողջ լիցքերը օգտագործում են, որպեսզի այս համերգները կայանան և այս համերգները լինեն հետաքրքիր և բովանդակալից։ Մինչև դեկտեմբերի 7 գրեթե ամեն շաբաթ Գյումրու տարբեր ուսումնական հաստատություններում համերգային ծրագրով հանդես կգան գյումրեցի պատանի և երիտասարդ երաժիշտ կատարողները, դասական երաժշտության տարբեր կատարումներով։ Մասնակիցների ընտրության հարցում նախապատվությունը տրվել է նրանց, ովքեր երկրաշարժ չեն տեսել։ Ծնվել են 88-ից հետո, բայց ակամա դարձել են երկրաշարժի հետևանքների կրողը։ Երբ արդեն սկսեցինք կազմակերպել համերգը, տեսանք, որ մենք շատ ունենք շնորհաշատ երեխաներ, որոնք արժանի են ներկայացնել։ Այսինքն նրանք շատ-շատ են։ Շատ ուրախացավ, որ հրավեր ստաց այս համերգին մասնակցելու համար և մեծ ոգևորությամբ այսօր կատարելու եմ իմ առջև դրված այդ առաջադրանքը։ Արդեն մարդիկ կան, երեխաներ կան, որը Հանրապետության նախագահի մրցանակին են արժանացել, այսինքն այդ կարգի, այդ որակների երաժիշների մասնակցությամբ համերգների շարք ենք նախատեսում։ Համերգաշարի մասնակից գյումրեցի շնորհալի դաշնակահար Տիգրան Պետրոսյանն ընդամենը մեկ օր առաջ է դասական երաժշտության բնագավառում արժանացել Հայաստանի Հանրապետության նախագահի 2017 թվականի երիտասարդական մրցանակին։ Շատ պարտավորեցնող, շատ հաճելի մրցանակ է, շատ ուրախ եմ այդ մրցանակին արժանանալու համար, շատ սպասված էր այդ մրցանակն ինձ համար, փորձում ենք վարպ այլ այն բոլոր մշակութային լավ ավանդույթները, բարի ավանդույթները, որոնք ձևավորվել են Գյումրի անվան հետ կապված։ Համերգաշարում ընդգրկվել են ինչպես անհատ կատարողներ, այնպես էլ երաժշտական դպրոցների սաներ և Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի ուսանողներ։ Արդեն հրավերներ են ուղարկվել նաև ծնունդով գյումրեցի, բայց արտերկրում ապրող կամ սովորող երաժիշտներին։ Եվ նրանք նույնպես համաձայնվեցին մասնակցելու և ստացվեց, որ մենք ունեցանք համերգաշար։ Եվ այդ համերգաշարը կրիշենդոյով կհասնի մինչև դեկտեմբերի 7 և ցույց կտա մեր քաղաքի վերածնունդը։ Սա յուրահատուկ և մաստեր կլաս է, և ինքնարտահայտման մի միջոց, և կայացման մի հեշտական աստիճան։